Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ваня Сурена, Ксаньотин Зовеле. Тагерки Аселов, Зинаки Цангернери. Ми Ор, Скори Веревчи Асел. Ваня Суренин, Сурена Маацеле, Амси Ксаньотин. Ксаньотиц это... Երեք օր տղաները մնացել են առանց հրամանատար։ Ոչ մի օգնություն չի գնացել իրենց։ Փուլ-փուլ տղեկին տղեկը զոհվել են։ Ուլյան բարձունքում ոչ ոք օգնության չի գնացել։ Ու ինչու։ Ով պետք է պատասխան տա դրա համար։ Բայց իրենք կապ հաստատել են, օրինակ հրամանատարը տեղ եկել է վիրավորի մասին, զոհերի մասին, թե ինչ իրավիճակ է այնտեղ։ Դե առանց հրամանատար են մնացել, դա եթե Վահանյան Սուրենը Վաշտի հրամանատարը տղերքի մոտ է եղել, զոհվել է ամսի 27-ին, հոկտեմբերի, տղերքի զոհվելու հանգամանքն է ասում են եղել է հոկտեմբերի 30-ին, դե փաստ է, որ տղերքը մնացել են առանց հրամանատար։ Մեզ Զինակից ընկերներն են ասել, ովքեր որ եղել են տղերքից ներքև, ասել են, որ 11-րդ վաշտը մնացել է 3 օր առանց հրամանատարի։ Իսկ գումարտակի հրամանատարը, կներեք, ես նկատի ունեի, նա տեղյակ եղել է այդ իրավիճակից, որ վաշտի հրամանատարը զոհվել է, մյուսների հետ կապված որ խնդիրներ ունեն իրանք դիտում։ Բա գումարտակի հրամանատարը որ տեղյակ չլիներ, բա ով էր տեղյակ լինելու։ Եվ ինչպես է արձագանքել։ Ես չգիտեմ, ինքը ասում է օգնության եմ ղարգել, ինչ որ մարդիկ տեղ չեն հասել, եթե տեղ չեն հասել, խի ես թողել տղերքին անօրեն վերևը պահել ես տղերքին ու փուլ-փուլ զոհվել են տղերքը։ Մենք հարուցված քրեական գործ կա, հիմա այս պահին ինչ ընթացք ունի։ Հարուցված քրեական գործը տեղում կանգնած է, ոչ մի բան։ Մեղադրյալի կարգավիճակում չկա։ Մեղադրյալի քրեական գործ են հարուցել Պավլիկ Քարամյանի վրա ու ոչ մի բան։ Ոչ մեկ չունի։ Առերեսում չի եղել։ Մենք պահանջում ենք գա մեր ծնողների դեմ կանգնի ու պատասխանի մեր հարցերին։ Դուք պատերազմից հետո նրա հետ հանդիպելու հնարավորություն կամ նրա հետ խոսելու հնարավորություն չեք ունեցել։ Մենք բազմիցս ասել ենք իրեն, հանդիպենք, բայց ինքը ոչ մի անգամ խուսափել է, չի հանդիպել մեզ հետ։ Իրեն նաև մարտական խաչ շքանշան էին, հա, դուք դա ճիշտ է։ Դե հա, լսել ենք, մարտական խաչ առաջի աստիճան է ստացել։ Բայց ինչու դա էլ է մեզ անհայտ։ Մենք ուզում ենք իրեն հարցնենք, խի ես դու ստացել, դու ինչ ես արել, որ ստացել ես։ Տղեր կնեն կրվել, դու ինչ ես արել։ Սաղիս էլ զայրացրել է, սաղ ծնողներիս հետ մարդական խաչը տվել են իրեն, զայրացրել է, բա տղերքը իրանց կյանքի գնով պահել են, բա արդյունքը դու 17 կիլոմետր հետ ես եղել ու մի հատ չես էլ տղեկի անունը տալիս, թե տղերքն են ելել։ Վերջում իր վիդեոյի մեջ տալիս են նկարներով տղեկի նկարներ ու ոչ մի բան։ Լենեն չի կարելի, չէ, վերջը։ Ուրեմն կներկայանաք վերջում։ Իշխան Կակոյան։ Ձեր որդվանն ասկանում։